Anun hor yevort vo yevok vuin serpo amen. Ov der tunes mer khautyunen u gyank. Ov miadzin vorti astdzo. Mer deren u pergiche. Hisus Kristos. Dur mezi ku khautyunat. Vor surp arakyalnerut shnoretsir. Անոնց վրա փչելով գենթանացնող եւ ամենազոր քո Սուրբ հոգիդ, որբեսի մենքալ աշխարհեն եղող ամեն տեսակի փորձություններեն խաղաց դաջար եւ փնագարան դառնանք աստվածային շնորներուտ եւ շնորհակալության փառավորեն քեզ, ով Քրիստոս, մեր Աստվածը, հորը եւ Սուրբ հոգիդ հետ միասին այժմ եւ միշտ Եվ հավիդյանս, հավիդենից, ամեն։ Բարի լույս, բարի արավոտ, սիրելիներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցի եղբայրակության հոգևոր ամյորին անուններով։ Եվ փառք կուտանք այսօրալ այս նոր օրվան համար, նոր առիթին համար։ Եմ մեր օրը գսկսինք աղոտկով ազո խոսքին ներգործությամբ։ Այսօր մենք ընթերցենք հետևյալ խորակրով հատվածը. Ցերկդ փռնե աստծո քավազանը, խաչը։ Մովսեսի առաջնորդությամբ եբրայացիները դուրս եկան Եգիպտոսեն երթալու համար խոստացյալ երգիրը Կանան։ Առաջին ժողովուրդը, որ իրենց դեմ թռավ, ամալեկացիներն էին, Ելից 17-18-ը։ Մովսեսի պատվերով Հեսու ընդիր մարդիկ ընդրեց և պատերազմի դաշտ քնած, իսկ ինք Աստծո քավազանը, որ գխորհրդանշեր Քրիստոսի խաչը, ինչպես հայրեր գսեն, ցերկը արած լեր բարձրացավ։ Պատերազմը սկսավ, երբ Մովսես քավազանը բարձրացներ, եբրայցիները գահխտեին, իսկ երբ իջեցներ, ամաղեկացիները գահխտեին, Ելից 17-11։ Քավազանը վեր բարձրացնելը զաստված օգնության գանչել կնշանակեր, զաստված պատերազմի դաշտ հրավիրել կնշանակեր, արդ ինչպես երբ եբրայցիները դուրս եկան ըստրկության երգրեն խոստացյալ երգիր երթալ համար, հարցագումի ենթարկվեցան, նույնպես էլ ովև մարդ, որ փորձե Քրիստոսով ազատագրվին մեղքիր ըստրկութենեն և դեպի արքայություն քալել, անպայման հարցագումի ենթարկվի գյանքի ամաղեկացիներուն կողմէ։ Ինչպես Մովսես իր քավազանը վեր պահեց մինչև պատերազմի ավարտը, այնպես էլ յուրաքանչյուր հավատացյալ, որ հոգևոր պատերազմի մեջ է, հավատքի ու վստահության քավազանը, Քրիստոսի խաչը միշտ վեր պետք է պահե մինչև ամբողջական հաղթանակ։ Ուրեմն, ամուր բռնենք մեր ցերկին մեջ ազո քավազանը, Քրիստոսի խաչը, միայն անով գրնանք դաբալել գյանքի ամաղեկները։ Անալ ավեցնենք, թե խաչին ներգայությամբ շարվոքիները, բիրձվոքիները գսարսապին և պարստացային գաղարագեն։ Անոր զորությունը պացարիգ է, եթե ագանադես եղած եք այդպես տեպքերու։ Ձեզ գմաղթենք բարի, խաղաղ, հանգիստ օր, ուժ և գարողություն, լավ դրամատրություն, հավատքով, հույսով և լավադեսությամբ սկսենք մեր օրը, մեր աշխատանքները կատարելով, մեր ծրագիրները իրականացնելով, միևնույն ադեն աղոթելով մեր բոլոր եղբայրներուն քույրերուն համար, որոնք դակնաբի մեջ են, հիվանդանոցներն են, գամդուներուն մեկ անգյունը անգողիներուն կծարայեն, աղոթենք անոնց բժշկության համարալ։ Անպորձանք խաղաղ օր ձեր բոլորին սիրելիներ։